իրականացնել տան ինչ-թե իրավունք չունի։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն, վերջից փորձեմ մոտենալ։ Անկեղծ ասած, ես հիմա դժվարանում եմ ասել, թե ինչքանով էր քաղաքապետերը գործողությունները զուտ իրավական տեսակից իրավիճակ, ինչու, որովհետև ճիշտ ասած, սկզբից ես այդ սրճարանների տերերի, թե տնօրենների, չգիտեմ, նրանց խոսքիների հավատացել, որ նրանք ցույց էին տալիս, որ իրենք ունեն մինչև 20 քանի տիպը պայմանագիր եւ այլն։ Երեկ լսեցի նաև քաղաքապետին, որ այլ բան ասեց, եւ հիմա թե որտեղ է ճշմարտություն, անկեղծ ասած, ես չգիտեմ, դա պետք է ուսումնասիրել։ Անկեղծ ասած, ես հիմա չեմ կարող պատասխանել, բայց մի բան հստակ կարող եմ ասել, որ ամեն դեպքում, եթե ապավոնտաժել էր պետք, նույնիսկ օրենքով, եթե դա իրավական ճանապարհով է, ես կարծում եմ այսպիսի ամեն դեպքում, հիմա ինձ կարող են հակադարձել, որ դա շտապողականություն չէ, բայց ես համարում եմ ամեն դեպքում շտապողականություն էր։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում պետք է շարունակել քննարկումները, որպեսզի հնարավորին չափ այդ ապամոնտաժումը լիներ մեղմ։ Եվ ես կարծում եմ, որ դա հնարավոր էր երկխոսության, թեկուզ մի փոքր երկար տվեր այդ երկխոսությունը։ Ինձ թվում է, այս շտապողականությունը մի քիչ հեղափոխական շտապողականություն էր, և կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, ես այսպես եմ դա, այդպես եմ դա գնահատում, և նորից կրկնեմ, ինչ որ քիչ առաջ տիկինն ասաց, որ եթե ապամոնտաժել, ապա բոլորը, իսկ արդյոք բոլորը կամ ապատժել, ես առաջում կարող եմ ենք ասկասներ հայտնել, որովհետև ապամոնտաժում նշանակում ոչ միայն օպերայի շրջապատը ապամոնտաժել, ամբողջ օղակաձև այգին, նաև Զանգվիձորի բոլոր ռեստորանները, որովհետև կներեք Զանգվիձորի մասի ես մի փոքր գուցե շատ սուբյեկտիվ կարծիք ունեմ, իմ մանկությունն է անցել Զանգվիձորում, և այդպիսի գեղեցիկ տեղ Երևանում չերել, որտեղ ես զգում էի կարծես վայրի բնության մեջ։ Եվ այսօր այնտեղ ռեստորանապատ մի ահավոր տարածք է, որը հարց չկա։ Ապամոնտաժվել են դրանք, թե ոչ, ես հռետորական հարց եմ առաջ բարձրացնում։ Ինչևէ, ես հիմա… Այո, այնտեղ, այո, ես եթե հստակ իմացա, ես իմիջիալուց ասեմ, ի տարբերություն Հայաստանի շատ լրատվամիջոցների, ես երբեք մինչև վերջ չստուգված փաստ չեմ գրում, այդ հստակ իմացեք, ես մինչև վերջ չեմ ստուգում, ես չեմ գրում, ես չէ, և երբեք իմ ոճի մեջ չկա ըստ հավաստի տեղեկությունների, ըստ մեր աղբյուրների և այլն, այսպես եմ ասել, հիմա… Ես կարող եմ դրա մասին բավական երկար խոսել, իմ կարծիքը ընդհանրապես այդ քանդման պրոցեսների մասին, մենակ մի օրինակ բերեմ, ընդհանրապես մենք շատ ենք սիրում ավելի շատ քանդել, ես ուղղակի մի օրինակ եմ ուզում բերել, կարող եմ շատ հնուց գալ, դեռ քրիստոնեության տարածման շրջանից գալ, բայց ամեն դեպքում ավելի վերջի շրջանին գալ, խորհրդային տարիներին քանդվեց Աբովյան, այսօրվա Աբովյան և Սայտնովայի Խաչմերուկի վրայի եկեղեցին քանդվեց և կառուցվեց բանը, ակադեմիայի շենքը, ես կարծում բավականին հետարքիր գեղեցիկ շենք էր, հիմա քանդվեց այս շենքը և կառուցվեց նոր եկեղեցի, ես համարում եմ այն ժամանակ էր քանդելը սխալ, և հիմա էր քանդվեց։